Դավթաշենում սպանվել է 33-ամյա բլոգեր։ Հոկտեմբերի 25-ին Դավիթաշենում սպանվել է 33-ամյա Շմավոն Աթոյանը, ով հայտնի էր որպես բլոգեր։ Տեղեկությունը հայտնում է «Իշխանություն» լրատվականը։ Հոկտեմբերի 25-ին Երանի Դավթաշենում հնչել են կրակոցներ։ Ժամը 00:35-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Երանի քաղաքային վարչությունում ստացվել է տեղեկություն, որ Դավթաշենի 3-րդ թաղամասի 11 հասցեում տեղի են ունեցել կրակոցներ, կա վիրավոր քաղաքացի։ Մինչ ոստիկանների ժամանումն հիվանդանոցից հաղորդվել է, որ նշված վայրից մեկ անձ որովայնի հրազենային վնասվածք, սրտի կանգ ախտորոշմամբ տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն։ Վիրավորը մահացել է ժամը 02:50-ի սահմաններում գիտակցության չգալով։ Իրավապահները պարզել են, որ մահացածը Երանի բնակիչ, 33-ամյա Շմավոն Աթոյանն է։ Նա հայտնի էր որպես իշխանամետ բլոգեր, հանդիսանում էր Քաղաքացիական պայմանագիր կուսակցության Դավթաշեն տարածքային կառույցի անդամ։ Դեպքի բոլոր հանգամանքները քննության փուլում են։